Բոլորից ողջունում եմ այսօր խոսելու ենք հրաշկների եւ առհասարակ հոգեվոր աշխարհի իրական լինելու մասին։ Մի անգամ ասորական հզոր զորքը շրջապատել էր քաղաքը, որը ծին էին Եղիսեին։ Իմանալով դա գեզին անկախ սոսկալի վախերի մեջ եւ աղակում էր Եղիսե Մարկարեին եւ եղ ասում էր՝ մի բան արա, որ ետեւ շուտով մեզ կբրնեն։ Այդ ժամանակ հագիստ Մարկարեն Աղոթում եմ Աստուն, ասում եմ Տեր Աստված։ Խնդրում եմ, բացես այդ ծառայաճկերը, որpիսի տեսնեն իրականությունը։ Այդ ժամանակ բացում է այդ գեզի անունով ծառայաճկերը եւ նա տեսնում է սարերի վրա հրեղեն կարկեր եւ ձյանք, որոնք եկել են պաշտանելու այդ տարածքը, այսինքն հրեշտակները ձիերով եւ կարկերով հրեղեն եկել են պաշտանել։ Այսինքն, ոմանք նայում են սարերին եւ ոչինչ չեն տեսնում։ Երիսեն հังից էր, որտենա տեսնում էր Աստծո երկնային ձօրքը, որը եկել էր իրենց պաշտանելու։ Եբրայեցին 11:27-րդ համարում գրված է. հավatքով թողեց Մովսեսը Եգիպտոսը չվախենալով թակավորի բարկությունից, որովհետև համբերեց անտեսանելուն տեսնողիպես։ Այսինքն Մովսեսը կարծում էր, որ նա է Փրկիչը

կամ եlnա պիտի մորանա այդ վախի մասին սկսի վախենալ աստծո վախից եւ այդ ժամանակ ասում է նա անտեսանելուն տեսնողի պես եղավ այսինքն անտեսանելի աստծուն անտեսանելի հրեշտակներին որ մանկան որ այնպես են ապրում կարծես թե տեսել են եւ քաջատեղյակ են դրանով է երևում փաստերին հավատացողը ռեալիստը, ով դրանով է տարբերվում հոգևոր անձնավորությունը, որը ըստ է է, որ հոգևոր աշխարհում նա շատ բաներ տեսնում է։ Փողոս Արաքյալը դրան անդրադառնում է, եթեսածից առաջին գլխում, երբ որ ասում է, որ ձեր սրտերի աչքերը լուսավորելով գիտենակ, թե ինչ է նրա կոչումի հուսը հույսը եւ ի՞նչ էի ժառանգության փառավոր մեծությունը սուրբերում։ Այսինքն՝ Պողոս Արաքյալ ասում է, ամենակարևոր բանը դա այն է, որ ես կցանկանամ, որ ոչ թե ձե ձեր մարմնի աչքերը տեսնեն, այլ ձեր հոգու աչքերը տեսնեն, որ դու գիտենակ այնպիսի բաներ, ինչպես չգիտեն ուրիշները։ Այսինքն՝ Պողոս Արաքյալը հոգեվոր Աստվածաբանական, այսպես ասած, կրթության մեջ լինող անձնավորությունը, նրան թվում էր, թե նա տեսնում է ամեն ինչ։ Մինչ այն, որ Հիսուս Քրիստոս հանդիպեց նրան և նա կուրացավ ֆիզիկապես, որից հետո նրա հոգու աչքերը սկսեցին տեսնել իրականությունը եւ հոգեորը։ Եւ նա հասկացավ այնպիսի գիտություններ, որ ոչ մի առաքյալ չհասկացավ։ Ոստի ես ուզում եմ որ դուք դա հասկանաք։ Եվ ի՞նչ է նրա զորության գերազանց մեծությունը մեզանում, որ հավատացինք իր կարող զորության հաջողությանպես, որ Քրիստոսում գործադրեց նրան մեռելնի միջից հարությանելով, որ իրաճ կողմը նստեցրեց երկնավորներում։ Այսինքն Հիսուս Քրիստոսը մահացավ երկրորդ մահով։ Որտեայն մահով, որ ամեն ադամի որդի քնում է եւ վեր եկenum։ Հա՞, այլ այն մահով, որ հավիտենական է։ Հիսուս Քրիստոսը այդ հավիտենական մահը անեցքը մեզանից վերցնելով ինքը մահանալով այդ երկրորդ մահով։ Այսինքն Հիսուս Քրիստոսի համար հարություն առնելը հնարավոր բան չէր։ Բայց տեսնում ենք կար մի մեծ զորություն նրա մեջ, որ գերեզմանը պատրեց, գերեզմանի այդ պարանները Ուկվեց ինիցպես เปտրոսն պետ, է ասում Պենտեկոստեի քարոզում Գորսคารակրոց երկրորդ գլխում եւ նա դուրս եկավ գերեզմանից։ Այսինքն կա մի մեծ զորություն, որը կարող է մարդկանց մեջ գործել։ Ներ գործում է շատ մեծ զորություն։ Նաև ներ գործում է սատանական մեծ ճարիկ անօրինական աործների մեջ։ Այսինքն իրական աշխարհը դա եւ շառնակության մեջ նա ասում է ամեն իշխանությունից, պետությունից, զորությունից, տերությունից վեր է դարձվում եւ խոնարհեցրած նրանց Հիսուս քրիսոսի ոգքերի առաջ։ Այսինքն դիվական աշխարը նույնպես իրական է, ինչպես նաեւ հոգեւոր աշխարը։ Ինչպես այս կողմունքան այն հեշտակներ, այնպես էլ այն կողմ կան հեշտակներ։ Մարտիկքան, որ տեսնում են այդ պայքարը, մարտիկքան, որ ապրում են կարծես թե ոչինչ գոյություն չունի եւ մարտի առաջացել է պարզապես կապիկից եւ այլն։ Այդ է երկրորդ գլխում Այս գլխի շاؤنակում է որ մենք╚լ էինք մեռած, կարծես թե մահացած մեր մեղքերում եւ Հիսուս Քրիստոսի այդ մեծ զորությունը, որ աշխարհի ամենամեծ զորությունն է, ներգործեց մեզանուն եւ մենք փոխվեցինք եւ հիմա այս պահին նստած ենք երկնավորներում Հիսուս Քրիստոսի հետ։ Ու մանք Հիմա կարթանք մի հատված հռոմեացիզ գրքից։ Մի փոքր տարբեր բաներ կկարդանք, բայց վերջում կհասկանանք այդ հոգևոր զորության եւ իրականության մասին։ Հռոմեացիզ 8-րդ գլխում մենք կարթում ենք հետեւյալ խոսքերը։ Բայց գիտենք որ աստուց սիրողներին ամեն բան ᱜործակից է լինում դեպի բարին, որ նախասահմանությունով կանչված են։ Այսինքն ինչի մասին է այստեղ խոսքը։ Ամբողջ Երկիր մոլորակը հետծում է եւ գොරում է ցավերի մեջ, հառաչանքների մեջ մեջը։ Հառաչանքների մեջը կենտանական աշխարհը, որը հնազանդեցված այդ մեղքին, նրանք ի՞նչ մեղ են գործել՝ մարդու պատճառով։ Նրանք անցան այդ անձկի մեջ եւ դրաмар կենթանիներ սկսեցին լացել, մահանալ, ցավեր ունենալ եւ այլն։ Նրանք մեغا вор չեն դրաмар։ Ոչ է երկիր մոլորակը որպես այդպեսին, որը գොරում է ցավերի մեջ որը пасրում է նրա վրա յեղող բղծություն տվող մարդկանց։ Այ այ այնպես էլ մենք ասում, մենք անկամ այն մարդիկ, ովքեր ընդունել են Աստծուն, Աստծո պատուգներն ենք մենք։ Մենք էլ ենք հառաճում ցավերի մեջ։ Եվ անգամ հառաճում է Սուրբ ոգին, որը գտնում է այս երկրի վրա, ամբարբար հառաճանքով բարեխոս է լինում, այսինքն ի՞նչ է նշանակում։ Որ մենք չենք լսում, ինչպես է Սուրբ ոգին բարեխոս լինում երկրից, երկինք։ Այնպես էլ չենք լսում, ինչպես Հիսուս Քրիստոսն է երկնքում մեզ համար բարեխոսում, որովհետև մենք նեղության ու դժվարության ժամանակ կարողանանք դուրս գանք դրանից հիմա շնորակելով ասում ե ଆստուծո սիրողների համար ամեն բան ᱜործակից է լինում դեպի բարին այստեղ հոսքը նրա մասին է որ ամեն դժվարություն ու հառաչանք անկամ ᱜործակցում են այսինքն վերջում կծվում են իրար եւ մարդուն բարիք են ելում ինչպես հոսեփի եւ մնացած աստասարջան հերոսների մոտ նրանց չարչարանքներն անկամ բերում էին նրան, որ վերջում նրանց համար բարիկ եւ փարգեր լինում։ ᱟսինքն որովհետեւ Աստված առաջուց ճանաչեց իր ժողովրդին եւ առաջուց սահմանեց, որ դառնան Հիսուս Քրիստոսի կերպարանակից, նմանվեն Հիսուս Քրիստոսին։ Նրանց կանչեց հետո, նրանց արթարացրեց, նրանց փառավորեց։ Այսինքն այս ճանապարով Հիսուս Քրիստոսը Աստված բոլորից դիտեր։ Դեռ հազարավոր տարիներ առաջ ընդ դիտեր, որ ծնվելու է սպիցի անձնավորություն, որին պիտի նա կանչի, որին պիտի փառավոր դարձնի։ Այսինքն մեզ Տերը կանչել է մեզ գիտի։ Այդ անտեսանելին գիտի այս տեսանելի մարդու մասին, որտեղ հենց ինքն էստեղծել։ Апа ինչ ասենք այս բաների համար։ Եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակարակ։ Աստվածաշնչում ամբողջ աստվածաշունչը ասում ենք, որ Սատանան դա հակարակօրդն է։ Ինքը հակարակ է մեզ։ Զաքարիա գրքում եք տեսնում եք, թե ինչպես է մարդկությանը հակառակվում Սատանան։ Այստեղ Պողոս Սարաքյալ ասում է, եթե մենք Աստծո հետ ենք, Սատանան չի դիտվում որպես մեզ թշնամի։ Չի դիտվում որպես մեկը, ով կարող է մեզ ինչ որ մի բանի հասնել։ 5-տակարանում ընդհանրապես լուրջ չի նայվում այդ Սատանայի չարիկ լինելուն, որովհետև 5-տակարանում ներկայացած է կարծես թե եւ չարիկը, եւ բարիկը Աստծո ձեռքերում։ Ելնայ ամբողջությամբ ղեկավարում այդ ամենի չին։ Եվ հոբ գրքում արդեն մենք սկսում ենք տեսնել սատանային, որ աստծո թուltությամբ ինչ որտեղ սատանան ինքը իր ցանկությունը իր ճարիքը վերում է մարդու վրա։ Այսինքն իրական է։ Եվ Աստված եւ սատանան։ Բայց եթե մենք աստծո հետ ենք, սատանան էլ ով է։ Ոճմեք։ Սատանան էլ չի դիտվում որպես մեծ թշնամի, այսինքն թե ավելորդ вахենալ սատանից, եթե մենք գտնում ենք Աստծո հետ։ Մի անգամ սպերջ են անոնով մեկը կա, որ համարում է բոլոր քարոզիչների արքան, այդպես որ մང་ք համարում են, ինք հասել է, եթե Աստվածիմ կողմն է, ուրեմն մենք մեծամաստություն ենք։ Ինչ է դա նշանակում։ Եթե լինեն 100 հոգի, եւ ես ունենամ առանձին քարտիկ։ Եվ եթե աստծո կարծիքի հետ համակողունջ լինի իմ կարծիքը, ուրեմն մենք ավելի շատ ենք, ուրեմն ես պիտի ավելի վստահ լինեմ, որտեղ բազմությունը մենք ենք, իսկ դա փոքրամասնությունն է մեծ ղպաների ճարախոս է ինչպես գրված է հայտնություն 12 երրորդ գլխում ոչ մեկ չի կարող Քրիստոսը որ մեռավ եւ հարություն առավ եւ հիմա հոր աճ կողմը բարեխոս է իմ համար ու ձեր համար ի Սուրբ ոգին գտնում է երկրի վրա որը տեսնելով իմ ցավերը հառաճում է որի ցայնը bárbarankը ցայն ես չեմ լսում բայց ես վստահ եմ որ Սուրբ ոգինից հետ է ով կբաժանի մեզ Քրիստոսի սիրոց Ոչ տարապանքներ, ոչ նեղություն, ոչ կյանք, ոչ մահ, կյան, կյան, այսինքն եթե մեզ կանացեն ընտրության առաջ, ասեն կյանք են քեզ տալիս, ինչպես Մովսեսին, կարող ես ապրել այստեղ, բայց ուրանաս քո ժողովրդին ու քո աստուն եւ շառունակես ապրել Եգիպտոսում, թե մահ թե կյանք մեզ առաջարկեն, միևնույնն է։ Մեզ ոչ մեկ չի կարող բաժանել բաժա նի այդ աներևույթ Հիսուս Քրիստոսի սիրուց որտեւ հաստատ գիտեմ ոչ մահ, ոչ կյանք, ոչ հրեշտակներ, ոչ իշխանություն, ոչ զորություն, ամbor դիվական ուժերը չեն դիտարկվում, ինչպես իինչ որ բանակ, որ կարող է բաժանել ինձ իմ Տիրոջ սիրուց։ Ոչ մեկ եւ ոչ մի ուրիշ բան, ոչ մի ստեղծված երբևէ էակ չի կարող բաժանել ինձ ֆիզիկական մարտուս այն էյակից այն էյակի սիրուց որին ես չեմ տեսել ֆիզիկապես այսինքն դա իրական կապ է հաջորդ համարը ինչի մասին կցանկանայի խոսել որ մարդիկ սխալ են հասկանում եւ նրանց թվում է թե դա հեթանոսական ինչ, ինչ որ մի զորություն այսինքն հին դակարանում երբ որ եղյան կանչեց ժողովրդին ասեց դուք կանչեք ձեր աստուն աղոթեք ձեր աստուն որ պիսի կրակի չածնի եւ զոհովարի այդ ժամանակ նրանք առավոտ կանուխ սկսեցին աղոթել միչեվ այսօր եւ աղոթում էին բահախ պատասխանտուր բահախ պատասխանտուր բահախ պատասխանտուր նրանք միլիոնավոր անգամ կրկնում են բահախ պատասխանտուր երբ Պողոս արաքյալին Եփեսոսում բռնեցին որովհետեւ զերփակալեն ամբողջ քաղաքը ժամեր շառունակ ասում եմ մեծը Եփեսոսի Արտեմիսը մեծը Եփեսոսի Արտեմիսը նրանք կրկնում կրկնում էին որդեհ հեթանոստության մեջ նույն բարերը կրկնելող Խարեգրիշնա, Խարեգրիշնա։ Նրանք ընկնում են էքստազի մեջ։ Այս շրջ հատ քրիստոնյական ուղությունները նույնպես, ասում են, ասեքալելու ալելույա, ալուլա, փարքես, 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 չի դեմ, որปիսի ընկնեն այդ էքստազի մեջ։ Եվ դրա համար շատերը քրիստոնյական եկեղեցում սկսեցին հայ մեր աղօթքին եւ նամանավանդ այս արտահայտությունը նայել կախարդական եւ դիվական Հովանես 14:14 Եթե ինքը անոնոմի բան խնդրեք, ես կանեմ։ Եմ, եմ մարդիկ սկսեցին հասկանալ, եթե օգտագործեն այս կոդը Հիսուս Քրիստոսի անունով, ուրեմն ինչ որ էլ ուզեն, պիտի լինի։ Անտարբերés ինչ որ էլ ուզեն կլինի, դա Սուրբ Հոգու մասին է եւ Աստուածարկայության մասին, որի հետ արդեն կտրվի մնացածները։ Այստեղ ինչի ասում։ Ինչ հավատացողը այն գործը կը գործի, որ Ես գործում եմ։ Հետևաբար Հիսուս Քրիստոսի անունով մոտենալ հորը, որովհետև Հիսուս Քրիստոս այդ հրաշնան իմ կյանքում, ես պիտի աղոթեմ այն հավատքի գործերը պիտի մոտ լինի, որովհետև ես աղոթեմ եւ ստանամ այն պատասխանը, որը կա։ Այսինքն, ես պիտի կերպարանակից լինեմ Հիսուս Քրիստոսին Ես պիտի Քրիստոսի հետ միավորվեմ, դառնամ Քրիստոսի նման, այսինքն Քրիստոնյա, որը որպես ինչ որ էլ ասեմ, հրահանգի նման հնչի, որ համարցակությամ մոտենամ եւ ստանամ ինքս պատասխանները, եթե ես ապրում եմ Հիսուսա նման կյանքով, կամ ձգտում եմ դրան, շاؤنակության մեջ ասում է։ Եթե ինչ սիրում եք, առաջի քայլ երկրորդ ին պատվիրանները պահեք երկրորդ քայլ, երրորդ քայլ։ Ես հորը կաղաչեմ եւ չորրորդ քայլը ինքը մխիթարիչը կտա։ Այսինքն՝ ինչ որ ուզեք, դա մխիթարիչի մասին չկտա, է, այսինքն՝ սուրբ ոգին երբ որ գա, ամեն ինչ, ինչ որ ձեզ պետք է, կլինի։ Ինչի կարիքը դուք ունեք, ոչ թե ինչեր ուզում եք, այլ ինչեր ուզում է ձեր կյանքում լինի, Աստված այն սուրբ ոգին գալով ձեր կյանք պիտի տա։ Այսինքն՝ մենք տեսանք այստեղ կյանքում լինող փոփոխությունները։ Սիրում եք Կտտտ ինձ պահոմեկին պատվիրանները, ես հորը կաղաչեմ եւ ուրիշը մխիտարիչ ու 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 կտա։ Այսինքն, հաստատ ճիշտ չան տարբեր համարներով մենք դասում ենք այստեղ շատ գեղեցիկ խոսքեր, որ երբեմն մարդիկ չեն կանչում, չեն ասում, չգիտեն, բայց այդ հրաշքը կատարում է ինձ կյանքում։ Ինչպես նոր եբրայցությունը ասացին, որ Սուրբ ոգին ինքը բարեխոս է լինում։ Մեր համար այդ հառաչանքները Սուրբ ոգու ցավերը մենք չեն գզգում։ Ինչպես Հիսուս Քրիստոսի երկընկում, բարեխոս է լինում, որի ցայնը մենք չենք լսում, բայց նա մեզ համար փրկություն է գործում։ Որ մང་ք շատեր այդ Սուրբ ոգու հառաչանքը հասկանում են, երբ որ իրանք, օй, այսինքն ցայնը դանդին դա Սուրբ ոգին անաս մեchitz հառաչում է անբարբար գոմել տարույնակ ձայներով աղօթքներ։ Շառունակեցինք։ Հաջորդ հատվածը, որի մասին ուզում եմ խոսել, դա քանի որ կարիքների մասին գնաց, կարիքների մասին։ Պետրոս Արաքյալը այսպեսի բան է ասում. ձեր ամբողջ հոգսը գցեք նրա վրա։ Այսինքն, այս հոգս բառը հունարեն ավելի շատ կթարգմանվի ոչ հայկական դարդ բառով։ Այսինքն, Հիսուս Քրիստոս ասում է, երբ որ դուք ինչ որ մի բան եք անում, Հարցակում եք ինչ որ մի զորքի վրա, կամ աշտարակ եք շինում, պարտադիր մտածեք, կարող եք բանը վերջին հասնել թե չէ։ Հոքս անել եւ հոքսը գցել աստծո վրա, դա այն է, որ դու մտածում ես ինչ պիտի անես 5 տարի հետո, 10 տարի հետո։ Մի քանի օր առաջ խոսում եմ 1-ի հետ, ով ուզում էր մկրտվել միտեղ, բայց չստացվեց համենայն դեպս։ Ու ինքը մտածում էր, որ ինքը կասկածում էր, որ ինչ է լինելու նա այդ 5 տարի հետո։ Հնարավոր է նա հավատարիմ չմնա աստծո։ Ես ներկայացրել եմ, որ փրկությունը այսօր է։ Մենք չգիտենք 5 տարի հետո ինչ կլինի, 15 տարի հետո ինչ կլինի, մեթ <th>որների հետ ինչ կլինի։ Փրկությունը այսօր է։ Եթե դու սիրում ես Հիսուսին, այսօր դու պիտի քայլեր անես այսօր։ Այսինքն, բաներ կան, որ դու մտածում ես, բավուր sɛնց , բավուր sɛնց , բավուր նեղություններ ունեն Տերը ամեն նեղության ժամանակ, ամեն դժվարության ժամանակ նեծուկ է լինելու քեզ։ Քեզ զորացնելու է, զորավիգ է լինելու քեզ դա պիտի ամեն մարդ հասկանա։ Եվ եթե այսօր դու սիրում ես աստծուն, այսօր է փրկության օրը։ դու մի մտածիր քո<th>որների հետ ինչպես կլինի։ Այսօր դու քո քայլերն արա։ Դրա համար այն դարձերն ու հոգսերը, որ անիրական են, բայց դու դրանով տարապում ես, ոչ թե դու ինքդ ես ուտելու վաղը, կամ ասում ես մրճունից սովորիր թե ինչպես են, չէ՞ ձամբերվա համար pašar պատրաստում դրա մասին չի խոսքը մենք պիտի մտածենք վաղվա օրվա մասին մենք մտածում ենք մեր հավիտենության մասին բայց կան ավելոր դարդեր որ մենք մեզ աստծո դրած գիտենք թե մեր կյանքը մեր ձեռքում է ասում են դա տվեք աստծուն դուք ապրեք հանգիստ հեշտ օրտնյալ կյանքով շարունակության մեջ կցանկանամ մի հատված է կարդանք եսայայից Եսայան ասում է, որ նրանք գտնվում են Բաբելոնի գերության մեջ։ Եվ այդ ժամանակ Եսայան այսպեսի խոսքեր է գրում։ Գնում է մարդկանց համար հոգևոր պատերաս։ Նրանք ֆիզիկապես գտնվում են գերության մեջ, եւ Աստված ասում է. 40-ի 27-ից եմ գարթում Եսայան։ Ինչու համար է կասում։ Իմ ճանապարը ծածկված է տiroչից եւ իմ Աստվան ծանից զանց եղած է իմ իրավունքը աստված ասում է ինչի համար էս կարծում եւ ինչի համար էս արտաբերում այս արտահայտությունը որ աստված չի դեստում քո տարապանքները աստված չի դեստում քո դժվարությունը եւ քո իրավունք չի անում չի պաշտپانում քեզ չարի առաջ աստված ասում է դա շատ ցավալի խոսքեր են ես ամեն ինչ գիտեմ քո մասին երբեք այդպիսի բան մի ասա այսինքն աշխարհի այդ սատանական դիվական աշխարհի ամենամեծ ցանկերից մեկը այն է որ քեզ ասի որ դու զանց ես արված քո աստվածանից որ տերը չի տեսնում քո տարապանքները որ տերը քեզ չի աջտփան որ տերը դավաճանել է քեզ մի թե չգիտես կամ չես լսել որ հավիտենական Աստված Եհովան երկրի ծայրերի ստեղծողը նա չի հոգնի։ Ի՞նչ վաստակի նրա հանճարը անքնելի է։ Երբեք քո նման չմտածես, որ դու հնարավոր որ ինչ-որ մեկից կհոգնես։ Աստված իր ցորը հաստունում է վերջին։ Երբեք նա իր ժողովրդին չի թողնում։ Նա հավիտենական Աստվածն է, նա ժամանակավոր չի, նա անժամանակ է ու վերժ ժամանակա։ Նա է հոգնածին ուշտվողը։ Նա է կարողություն չունեցողին զորություն է շնորհում։ Երիտասարդները հոգնելու են vastakeluen entirnere tulutyunovk tulanan ankam nranz u vor huys ek dre vor nranq zor egen astvataschun ch asme vor nranq tulananaluen nranq gnaluen dep imaru baystiroch apavinognere knorokven ujov teverov verkaslanan artivneri pes kvazen yev chen vastaki k kgenan yev chen hokni noyn bana pogosarakhian ne asum ais khoskenum Եվ վերջում կցանկանամ մի պատմություն պատմել, ձեզ որով եւս համանափակենք մեր այսօրվա զրույցը։ Ակորնթացի 4:15, որտեղ էսպեսի խոսքեր են գնում։ Բակորնթացի 4:15։ Պատասխանեց։ Նրա համար չենք ցուլանում ալտե մեր դրսի մարթը, մեր մարմինը գնալով ծերանում է, 40, 50, 60 եւ այտենց փթում է մեր մարմինը։ Փճանում է, բայց մեր ներսի մարթը օրēcոր նորոգվում։ Ուրեմն այստեղ ի՞նչ է ասում։ Տiroջն ապավինողները նրանք ովքեր տեսնում են այդ անիրական աշխարը ուրիշների համար։ Անտեսանելին տեսնում են։ Նրանք նոր թևեր են ունենալու։ Նոր թարգմանությամբ գրած նոր փետուրները դուրս գալու նրանց վրա եւ նրանք վազելու եւ թռնելու են։ Ինչի մասին է խոսքը։ Ասում են որ արտիվները երբ ծերանում են, նրանց հին փետուրները մանավանդ կրծքամասի չեն թողնում որպեսզի նրանք կարողանան լավ թռնել։ Թռչելօթում։ դա Նրանց կտուցները կերվում են եւ նրանք չեն կարող որսին հարվածեն։ Նրանց ճանկերը կերվում եւ հնանում է եւ նրանք չեն կարող որս անել։ Կամ նրանց մնում է ընտրություն՝ մահ թեմենություն։ Նրանք գնում են առանձին տեղ, կտուցով խփում են շայերին, այնքան են խփում, ինչեվ կտուցը կոտրվում անգնում է։ Դրա տեղը դուրս է գալիս նոր կտուց։ Այդ կտուցով խփում են իրենց ճանկերին, չանչերին եւ ջարդում են այդ կերված, փթած, չաշխատող ճանկերը, որով չեն կարող իրանք ինչ որի բան անան, որտեղ դային այդ զենքը։ Դրանից հետո փոկում են իրաց կրծքի եւ վրայի փետուրները, որոնք խանգարում են իրաց եւ նոր փետուրներ են դուրս գալիս։ Եվ նրանք արդեն կարծես թե նոր յերիտասարության ուժերի մեջ են, որտեղ արտիվները ապրում են երկար տարիներ դրա համար։ Նրանց կյանքի ընթացքում ծերացման ժամանակ մի նոր յերիտասարություն է գալիս։ Դրա համար այստեղ այս խոսքերն է ասում։ Նրանք չեն թุลանան։ Յերիտասարները կթุลանան, իսկ հին արտիվները յերիտասարտ կդառնան։ Իդեպ այդ ըստրոցը որ կտուցնեք նոր դուրս գալիս ճանկերը, փետուրները տեհում է կես տարի։ Այսինքն արտիվը կես տարի առразដացած իր վրայ աշխատում որպես յերիտասարդանա։ Աստուն ապավինողները, անտեսանելին ապավինողները պիտի նորոկվեն, պիտի զորանան։ Դուք տեսել եք հոկեվոր մարտում, թե քյուս ծերության մեջ է նրա միտքը པարզ է, նա զորավոր է նա պատրաստ է ինչո՞վի բան անելու, պատրաստ է նոր գիտություն սովորելու, պատրաստ է ոգնելու, եւ ոչ թե տարտանջալ մեծիպես, դատել, կրկնել նույն պատմությունները, տերը կարողանում է նորոքել։ Իսկ ամենակարևոր նորոքումը հիմա նորոքում եմ իմ հոգին։ Կգա ժամանակ, ինչպես ակորդացի 10-նյումը։ Նորոգվելու եմ իմ թե հոգին, թե մարմինը։ Հիսուս Քրիստոսի գալոնպես մեկ վակյանի մեջ կենթանի լինողները հարություն են, կարծես թե նոր մահ եւ հարություններ են՝ մի ակնթարթում, նրանց մարմինները դառան հավիտենական։ Եվանապապականը։ Իսرائیմ մարդիկ, ովքեր մահացած են եղել, մի վակյանում վերենկենալու, նորոգված, նորպես ուներով, որըսիկ կարողանա թրիչկալը դեպի իրանց Տերը, թողterօրնի թող Տերը զորացնի, թող Տերը լինի ինձ հետ, որպեսի մեք լինենք այն իրական հրաշկների սпасօները, իրական հրաշկներ եւ անտեսանելին տեսնողի պես լինենք, որ ամեն դժվարությունը գործակցի, որ դա լինի օրտություն եւ բարություն եւ նոր հոգեոր մակարդակ ձեր գերման համար։ Տերը թող օրդնի բոլորից, ամեն։